Արա, в общем, մի հատ հղի աղջիկ, բեսանտ կարճ հագած մտնում ա տրանսպորտ, մի հատ պապի սենց ոտից գլուխ նայում, ասում ա՝ «Աղջիկ ջան, տղա ես ունենալու»։ Էս աղջիկն ասում ա՝ «Վայ, պապի ջան, էդ ուր դուց իմացար»։ Էս Բիձեն ասում ա՝ «Հենա թրաշն երևում ա»։ Էս երկու ընկերուհի իրար հետ խոսում են, մեկն ասում ա՝ «Մենք ընկերոջս հետ գինի ենք խմում, պառկում ենք անկողնում ու գերմաներեն երգեր ենք երգում», էն մյուսն ասում ա՝ «Դե մենք էլ տնական արաղ ենք խմում, էլի պառկում ենք անկողնու մեջ, բայց սեքսով ենք զբաղվում»։ Էն մեկն ասում ա՝ «Յա, լուրջ ես ասում»։ Էսի ասում ա՝ «Է հա, բա, դե մենք գերմաներեն երգեր չգիտենք»։ Արա, в общем, մեկը որոշում ա էթա գինու գործարան գործի ընդունվի, էս տնօրենն ասում ա՝ «Պետք չես էլի, ախպեր, մեզ մեր ալկաշները հերիք են»։ Էս տղեն ասում ա՝ «Ես չեմ խմում, ես հոտով եմ հասկանում գինու տեսակը»։ Էս տնօրենն ասում ա՝ «Չի կարա էլի տենց բան լինի», մի հատ գինի ա դեմ տալի, ասում ա՝ «Դե ասա, էս ինչ գինի ա»։ Էս տղեն հոտոտում, ասում ա՝ «Բաստորդո, 1945 թիվ, 25 գրադուս»։ Ու աշխատողներով որոշում են սրա գլխին օյին սարքեն, էս քարտուղարուհու չիշիկից են լցում բաժակը, տալիս են էս տղուն։ Էս տղեն հոտոտում, ասում ա՝ «Շաքարը 4,9, 3 ամսվա հղիություն, ասեմ ումից ա»։ «Չէ, չէ, ընդունված ես», վախցած գոռում ա տնօրենը։ Էս անասնաբուժության դասախոսը ուսանողին հարցնում, ասում ա՝ «Հնարավոր ա կովի հղիությունը ընդհատել»։ Էս ուսանողն ասում ա՝ «Պահո, էդ ինչ շառի մեջ եք ընկել, ընկեր Գասպարյան»։ Արա, в общем, մի հատ արաբ ա ալնում, 364 հատ կնիկ ա ունենում, մի օր մեկը սրան հարցնում, ասում ա՝ «Բախի 365 հատ չի էլի, ամեն օրվա համար մի հատ»։ Էս արաբն ասում ա՝ «Ե, արա, ուրեմ ես չեմ կարա տարին գոնե մի անգամ լևի էթամ»։ Էս մարդը պիլասոսը ձեռը մտնում ա տուն, կնիկն ասում ա՝ «Էս ի՞նչ ա, առել ես»։ Էս մարդն ասում ա՝ «Չէ, ճամփին ընկերուհուդ տեսա, ասեց՝ արի գնանք մեր տուն խմենք։ Գնացինք լավ խմանք, հետո հանվեց, պառկեց դիվանին, ասեց՝ սաղ քոնն ա, ինչ ուզում ես վեգալ։ Ես է դե պիլասոսը վերցրի»։ Էս փեսեն խիրուրգ ա ալնում, պտի աներոջը վիրահատի էլի, ոնց որ հարցնում, ասում ա՝ «Հեն, աներ, պատրաստ ես»։ Էսի ասում ա՝ «Հա, բայց լավ իշի, ինձ մի բան է լավ, զոքանչդ մնալու ա վրեդ, ասեմ ավելին, գալու ա ձեր հետ ապրի»։ Էս մեկն էթում ա լևի, կնիկն իմանում ա, ասում ա՝ «Խի տենց բան արիր էլի, առավոտն ուզիր տվիմ, ցերեկն ուզիր տվիմ, իրիգունն ուզիր տվիմ, խի տենց բան արիր»։ Էս մարդն ասում ա՝ «Դե էլ երեսս չբռնեց, էլի ուզեմ»։ Ծովից մի հատ ջրահարս ա դուրս գալիս, երեխեն ձեռը, մոտիկանում ա պլյաժում հանգստացողներին, ասում ա՝ «Չեք ասի, որտեղ ա Վադալազ Գագոն»։ Էս բժիշկը պացիենտին հարցնում, ասում ա՝ «Տղա ջան, խի ես մոմիկը դրե ականջիդ հետևը»։ Էս տղեն ասում ա՝ «Վայ, քու արա, բա գրիչը ուր եմ դրե»։